Անալիտիկ ԵՄ-ը հարցում անցկացրեց Երևանի բնակիչների շրջանում, պարզելու համար, թե ինչ են ակնկալում նրանք Պուտին Փաշինյան առաջիկա հանդիպումից, որը կայանալու է սեպտեմբերի 8-ին։ Պուտինս որ լավ բան չենք սպասում։ Բանը հոտ չես կարող ոչ մի բան ասես։ Գաղրեք գրեւ էլ։ Ոչ մի լավ բան։ Իսկ ինչու՞։ Որովհետև սիրտս այդպես է ցանկանում, այլ ու չեմ սպասում դեպի լավ բան։ Գաղափար է նրանից ինչ հարաբերություններ կլինի, ինչ կստացվի։ Ու հուսով եմ լավ կլինի։ Դեպի ավելի պրոռուսական տարբերակով, եթե Փաշինյանը շարունակի, ինձ թվում է պիտի որ լավ լինի։ Չեմ կարող ասել։ Ամենանդեպս լավ բան չի լինի, իմ կարծիքով։ Դրությունը այնքան էլ դյուրին չէ, բայց անհրաժեշտ փաստարկներ ունի մեր հանրապետությունը և հարաբերություն Ռուսաստանի հետ պետք է տեղափոխել նոր ոլորտ, նոր հարթություն։ Ես ակնկալում եմ, որ ամեն ինչ նորմալ կլուծվի և մենք շարունակենք բարի դրացական հարաբերությունները մեր մեծ հարևանի հետ։ Իրանք պիտի այդ լեզու կտեն, որ հասկանան, որ Հայաստանը հետ մա դեպի Ռուսաստան հետ աղբանը, երկխոսությանը, ոչ թե Փաշինյանը ուզում այդ Ամերիկա կամ Եվրոմիություն, այն կմտածում է իմենը Հայաստանի մասի։ Եթե Ռուսաստանը մենք թշնամին ունենք, զորքեր կանենք, թուրքերը կարձակում են մեր վրա, դա շատ սխալ կլինի։ Մենք պիտի ունենք միայն ռուսերի հետ, բայց պայմանով մենք պիտի ունենք անկախ, սաղից, ով ուզում այն Ռուսաստան, ուզում Երևանություն, ուզում Հայաստան։ Ինքը դա պիտի անպայման նշի, որ Հայաստանն անկախ երկիր, այդքան բան։ Իսկ ինչպես եք վերաբերում նրան, որ այս 3 ամսվա ընթացքում սա արդեն 3-րդ հանդիպումն է։ Շատ լավ եմ կամ, որովհետև Պուտինը պիտի իմանա, որ ինչա ուզում Փաշինյանը։ Պիտի իմանա, որ Փաշինյանը ուզում է, որ ինքը լինի ղեկավար երկրի, ոչ թե դրածո մարդ, որով կարա կտեսնի գլխին, այդքան բան։ Եթե գնա ժամանակ կա, դեռ բան չեմ ասի, սպասեմ մի քիչ։ Նորմալ է։ Իրոք նորմալ է, որովհետև ոնց ասեմ, ձգտում եմ, որ խոսքը օրինակ ինչքան հանդիպեն, այդքան երևի փոփոխություններ ավելի ճիշտ կլինի, շատ կլինի։ Ոչ մի լավ բան։ Իսկ ինչու՞։ Որովհետև Փաշինյանի նրանք հլավոր չեն հավարում նորմալ ղեկավար։ Այդ դրա համար էլ ոչ մի ակնկալիքներ հլավոր չկա։ Դինակարա 15 անգամ էլ հանդիպի, կարևորը ռեզուլտատն է, որ հլավոր ոչինչ չկա։ Ոչ ֆինանսավորում, ոչ օգնություն, ոչ մի բան։ Այսինքն այդպես այդ հանդիպումները ոչ մի արդյունք չեն տվել։ Հլավոր չեն տվել։ Բայց հետագայում կարող է։ Ժամանակը շատ կարճ է պրոստը։ Դրա համար էլ հլը շատ շուտ է էլի տենց բաների մասին խոսել։ Առանցապես ոչ մի տենց լուրջ փոփոխություններ կարծում եմ չի լինի, սովորական հանդիպում էլի, իրաց ձևաչափի մեջ, նորմալ, տենց ոչ մի տենց էքսեսներ, որ սպասել այդ հանդիպումի դժվար թե էլի։ Իսկ ինչպես է վերաբերվում նրան, որ այս 3 ամսվա ընթացքում սա արդեն 3-րդ հանդիպումը։ 3-րդ հանդիպումը նորմալ է, պետք է շփվեն, հանդիպեն իրար հետ, խոսան, այդ շատ բնական բան է։ Շատ ուրախ ենք, սպասում ենք, տեսնենք ինչ կլինի վերջիններս։ Դաժե թոշակի համար չեն կան Հայաստանում, որ չեն բարձրացնում, ասում են թող Հայաստանի վիճակը լավանա, թոշակը ոչինչ, յոլա կգնանք։ Ամեն ինչ մնալու է նույնը, ինչ որ եղել է, այդպես էլ մնալու է։ Ուղղակի ես չեմ հասկանում, թե այդքան արագ արագ ինչեր մեզ հրավիրում Ռուսաստան, կարևորը դա է։ Ինչպես եք վերաբերվում, որ այս 3 ամսվա ընթացքում արդեն 3-րդ հանդիպումն է։ Ես այդքան էլ լավ չեմ վերաբերվում։ Գիտեք ինչի, կամ ինչ որ հարցեր կա, չեն լուծվում, ու փորձում են լուծել։ Կամ էլ այդ Ռուսաստանը ուզում է վարժեցնել են գաղափարին, որ մենք անթափի Տիզբոն նախկինում հիշում եք պարսկական տիրապետության ժամանակներում շահերի զուգադիպում եթե լինի, այդքան հանդիպելու կարիք չի զգացվում։ Շահերը իրենք իրենց ուղին կհաղթեն արդեն։ Չէի ցանկանա այդքան երկար հանդիպեին, ճիշտ ասած, չէի ուզենա։ Ես կուզենամ, որ ինքը տեղում իրեն մեր հայկական մտածելակերպով վերաբերվի ամեն հարցը։ 300 տարի ան Ռուսաստանը Հայաստանի հետ խոսում է ուժի դիրքերից։
որտեղ իսկապես Հայաստանը 300 տարի է, որ խեղճ է եղել։ Վերջապես հնարավորություն է ստեղծվել, որ Հայաստանը կարող է փոքրինչ ավելի ուժի դիրքերից խոսել, քան խոսել է մինչև հիմա, ու նման պահը բաց թողնել, կարծում եմ, որ չի կարելի։ Իսկ ինչպես եք վերաբերվում նրան, որ այս 3 ամսվա ընթացքում սա արդեն 3-րդ հանդիպումն է։ Վերաբերվում եմ այնպես, որ հասկանում եմ մի բան, որ Ռուսաստանը հասկանում է, որ ինչ որ բան Ռուսաստան-Հայաստան հարաբերություններում արդեն փոխվել է։ Ճիշտ է, չի ուզում, դիմադրում է, գտնում է ինչ-ինչ գործոններ, որպեսզի վերադառնա հին ուղուն, այսինքն օրինակ Ռոբերտ Քոչարյան տարբերակը, բայց կարծում եմ Հայաստանի ժողովրդի եւ իշխանության միահամուռ լինելու եւ իր դիրքերում ուժեղ կանգնելու դեպքում Ռուսաստանը ստիպված կլինի համաձայնվել եւ ընդունել այն իրողությունը, որ իսկապես հայ-ռուսական հարաբերությունները պետք է փոխվեն, եւ դա առաջին հերթին կամ գուցե հավասարապես ինչքան դա բխում է Հայաստանի շահերից, ճիշտ այդքան էլ բխում է Ռուսաստանի շահերից։ Ինչ կարելի հանդիպել, պարզավոր Փաշինյանը պետք է ասի Հայաստանը Ռուսաստանի դեմ ոչ մի բան չունի, կշարունակի համագործակցությունը, Պուտինն էլ պետք է կամաց-կամաց հասկացնի ու սլուշե, դավայ մեր հետ նորմալն է, էլի դավայ ձեր հետ նորմալն է, այդ արունեն ոչ մի բան ուշ։ Իսկ ինչպես է վերաբերում նրան, որ այս 3 ամսվա ընթացքում սա արդեն 3-րդ հանդիպումն է։ Դա նշանակում է, որ Ռուսաստանը մեր համար, հայերիս համար, կոնկրետ իմ համար էլ ամենակարևոր երկրին ամենակարևոր պետությունն է։ Իզուր են այդ մեր միլիոնները ընդեղ ապրում։ Значит, լավն է թե վատն է այդ երկիրը։ Ուրեմն մեր ժողովուրդը էլ ընդեղ գտնում են իրանց